սիրելի հեռուստադիտող։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, ողջույն Մաշ։ Ողջույն, այսպես գանգրահեր գեղեցիկ բարձր տրամադրությամբ լուսավոր գարնանային եղանակով, այսպես արևոտ տակ ողջունում ենք ձեզ եւ մաղթում ձեզ հրաշալի երեքշաբթի։ Պրոդուկտիվ, բարձր տրամադրությամբ, լիքը լավ էմոցիաներով։ Ի վերջո, սիրելի կանայք եւ կանանց կայսրության, այսպես կարկառուն ներկայացուցիչներ, բան չմնաց երկու օրից, պաշտոնապես մեր միտարյակի սկիզբն է։ Այո, ապրիլի 7-ից միջև մարտի 8-ին։ Արգարժան տղամարդիկ, վերջապես վերջանում ես նրանց։ Այդ տղա չէ, ասում եմ, միտարյակն է սկսում։ Միտարյակը վեր ապրիլի 7-ից։ Դու տես ապրիլի 7-ից ես քո գլխին ինչեր եմ սարքել, դե կտեսնես։ Երեք մի հատ նվեր։ Վերջապես վերջան, նվեր ուզեցիր, դե առան։ Ես ինչ անեմ։ Դե լավ, ես մեր շատ կենցաղային վեճը անմիջապես այսպես փակենք ու սկսենք ձեզ հետ շատ հաճելի զրույցերի հեռուստադիտող։ Ողջունում ենք ձեզ, առաջարկում ենք, որ եթե այս պահին հարմաչի հյուրասենյակում կամ ինչու ոչ նաև ձեր ննջասենյակում, եթե այնտեղ ունեք հեռուստացույց, եթե հարմաչի այսպես նստել եւ հեռուստացույցի առաջ մեզ դիտել, որովհետեւ գործ ունեք ի վերջո հացաբան այս կողմ են կողմը սարքելա, անմիջապես միացեք մեր YouTube-յան ալիքին, որտեղ մենք հենց հիմա ուղիղ եթերում ենք, կամ Facebook-յան մեր էջի ուղիղ եթերին, որտեղ էլի մենք ուղիղ եթերով այսպես շփվելու ենք ձեզ հետ, այնպես որ հեռուստացույցը դրեք մի կողմ, այ մարդ, անիմաստ հոսանք ագրելու։ Դեռ հոսը զարդքի եք դրել։ Ռիսկավորվելա նորմալ է, վերջո գնացեք խանութ, որպեսզի տեսնենք թե ինչ։ Տեսեք, թե Արամ այսօր ինչ է պատրաստելու մեզ։ Եկեք տեսնենք, ես անհամբեր սպասում եմ։ Արամ ջան, սիրած էջերից մեկը։ Արամ, ողջույն։ Լավ ես։ Բարև ձեզ, սիրելիներս, ես ինչ որ ձենից եթե, հա, բարև ձեզ։ Ոնտո երեկոյան հաղորդում բարել ունենք, չէ՞, բարև ձեզ, սկսում ենք ցերի համար։ Գիշերային մեր հաղորդումը։ Բարև սիրելի հեռուստատիտողներ ջան, բարև գոհեգաներ ջան, լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Մենք էլ լավ ենք։ Անտիր հրաշ ջան։ Մենք էլ լավ ենք, ոչինչ։ Անտիր հրաշ ջան։ Ես էլ եմ լավ, այսօր եւս քանզի մեկ հյանալի աշխատանքային օր է, ես զենը փոխվել։ Մի տեսակ չեմ հասկանում ինչ եղավ, փառավ եմ զենս, ծերացավ։ Ներքև այսօր իհարկե մեզ մոտ հրաշալի է։ Առավոտ է դե իմ արը։ Առավոտ է Արարատյան դաշտավարի լուսապայքարը։ Ինչպե՞ս եք, լավ եք։ Հրաշալի։ Մենք լավ ենք, հա, թեև խցանումներից նրվայնացած, նյարդայնացած, բայց խցանման մեջ եք։ Առավոտ խցանման մեջ եմ, գիտես, առավոտից խցանման մեջ եմ։ Շատ լավ, ես էլ եմ բավականին լավ, չնայած ես դա չի հետաքրքրում, բայց դե այդ դե դուք էլ մեքենա չեք։ Հեռուստադիտողը հիմա թույլ չի տա, որ ես ստեմ, ես ի սկզբանե ինչ Արամին ողջունել եմ, հարցնում եմ ո՞նց է։ Նախ մարդատեղ չի դնում, չի պատասխանում հարցից։ Հիմա էլ ասում ճիշտ է, ձեզ հետաքրքիր չի, բայց լավ է։ Միչեմ ենք մեթե տեսնես չի գզվրտենք մեր օրը օր չի։ Պարզապես խրոնա ենք լցում, ցավը տամ։ Զազրախոսում ենք։ Եկեք մեթե նորից նկարենք, քես։ Լավ, ինչ ենք պատրաստելու։ Լսի այսօր համով բան է պատրաստում, բայց էլի մեջ փոներ կա։ Ոչինչ, լավ։ Ես այսօր հենց էտեի քննարկում, որ վաճեի պանիր չուտելը դա ֆսիխոսոմատիկա է, այսինքն նա հալված պանիր հաճիկով, չէ, դա ֆսիխոսոմատիկան դա ներշնչման մի տեսակ է, որովհետև այս մարդը սամավնուշենի։ Ահա, իր օրգանիզմը չի, որ չի ընդունում պանիր, այլ իր մտավորական մտածումներն են, քանզի ինքը սովորական պանիր չի սիրում, չի կարողան ворցկում է նույնպես իր ասածը, բայց երբ որ հալվում է հաճույքով ուտում է, հալվում է ուտում է, հա, այսինքն ստա ինչ է նշանակում, ոչ թե պանիր չի ընդունում, այլ պարզապես չի սիրում չհալված պանիր, դրա համար մենք այսօր կփորձենք մաքսիմալ հալվածնենք այս պանիրը, սառը պանիր, այսպես ասեմ, սիրելիներս, այսօրվա բաղադրատոմսի մեջ ոչ մի յուրահատկություն չկա, բայց ես կարծում եմ նույնիսկ շատերը այն պատրաստած կլինեն, միգուցե մի փոքր իմպրովիզացիա, բայց այս բաղադրատոմսը ինձ մոտ առաջացնում է մանկական հուշեր։ Ես, եթե թույլ կտաք, մի հատ կուզեմ սիրով ողջունել իմ տատիկին, ով միանշանակ ամեն առավոտ ինձ նայում է եւ միշտ ասում է, որ քո հետ զրուցում են գոնե հեռուստացույցով։ Հա, իսկապես շատ լավ արդյունք, իսկապես ունեմ տատիկ, հրաշալի մի տատիկ, որը միշտ փոքր ժամանակ գիտեր, երբ որ մենք քաղցած ենք գնում երեկոյան կամ բան եւ ինչ կուտես, ասում են, բլինչիկ սարքեմ։ Իսկ տատիկը գիտեր, թե գիտեր։ Գիտեր։ Հա, օքեյ։ Ինչ-ինչ ասի, գիտեր ասեցի։ Գիտեր։ Ֆրանսիայում գիտեր աշխատում։ Աշխատությամբ գիտա։ Նա գիտեր, որ եթե նույնիսկ ամեն ինչից էլ հրաժարվեմ, այս բլինչիկներից, նույն իրենք նրբաբլիթներից, բայց սա հենց նրբաբլիթ չէ, սա լավաշով բլինչիկներն են, ես երբեք չէի կարողանում հրաժարվել, որովհետև ահավոր սիրում եմ։ Նա, որպես օրինակ, ֆիլմ դիտելու սնեյկերից կամ նախուտեստերից ամենա իմ սիրելիներից մեկն է, բայց հաճախ չենք անում, որովհետև նա իսկապես շատ գիրացնող է, բայց մեզ դա չի հետաքրքրում, ես սիրով կկիսվեմ ձեզ հետ այս
բաղադրատոմսով, աճույքով կպատրաստենք եւ կվայելենք միասին, այսպես ասած, կմբոշխնենք։ Ես մի փոքր ժամանակի ընթացքում կոնկրետ այդ խճողական աճինքան ձևափոխել եմ իմ ուզած ձևով եւ կպատրաստեմ թեթև սոուս եւ մենք կուտենք այս հրաշալի, իհենց ասեմ, ես նույնիսկ պիցայից էլ շատ եմ սիրում սա, որովհետեւ սա իրոք հաճելի բան է, իսկ իմ մայրիկը, գիտես, իմ մայրիկն էլ շատ նմանատիպ բաներ պատրաստել եւ պանրով եւ դեր փերշիկով է, սա մեր մշտական նախաճաշն է լինում, կապ չունի տանը ինչը որ կարող էր լինել միջուկ լավաշի համար, մենք դրանով ուտում էինք ներփաբլի։ Մենք մաշան ինձ հուշեց, որ կարելի է կանաչեղեն օրը վել պատրաստել, իսկապես ես եմ կարծում պարկի շրջանում շատ համեղ կլինի, թե սպանախով, թե բազուկի ճաղով, թե կանաչ, ոսկով եւ գազարով մայրը սա պատրաստում։ Գազարով ես ռուլետ տեսակն եմ սարքում լավաշով շատ համեղ եւ դնում ջերոցի մեջ։ Հա, ուղղակի ռուլետը ունի շատ ժամանակ ախելում, ես ուղղակի սենց 20 րոպեից պիտի տնես դուրս գամ, մաման շուշուտ շուշուտ։ Հա, շատ հարմար։ Լավ, սիրելիներս, մենք ունենք այսպեսի գեղեցիկ հենց այսօր հանած լավաշ, թարմ լավաշ եւ կարեւորը, որպեսզի մեր ներփաբլիտները, եկեք ասեմ հենց բլինչիկ, որտեվ սա այդքան ներփաբլիջը հարմար լինի պատրաստել, ես մի հատ կվերացնեմ ես ամեն ինչը եւ կկտրատեմ նրանց, կարելի է հենց սերա։ Ես քեզ ինչ-որ բանով կարող եմ օգնել։ Հա ջան։ Ես իմ ջանիկս, իրականում ինձ թվում է, այդտեղ։ Ինձ թվում է, չէ, մաքսիմում մենք կարող ենք հաճելի զրույցի բռնկվենք ընթացքում, որովհետև այս նախուտեստի մասին գրեթե պատմելու բան չկա։ Կարևոր բաներից մեկն է, որ մենք հեռացնում ենք այս կլոր ավելորդ մասերը, որ մեր ներփաբլիկները ստացվեն մաքսիմալ հավասարաչափ եւ հարմար լինի փաթաթել եւ տեղավորել մեր տապակի մեջ։ Ես այս կլորավուն մասերը կհեռացնեմ։ Ափսոս է իրականում, բայց դե մի բան կանենք հաստատ հետո իրենց հետ։ Այսպես մենք անում ենք այս եզրերը։ Ես հիշում եմ, որ պահքի ժամանակ, երբ որ ես որոշել էի նմանատիպ ներփաբլիտներով սնվել, բանջարեղենով կանաչ այդ մեր բոլորի կողմից սիրելի լոբովանով, գազարովանով, որ սարքում էի, ու սարքում էի նույնի մսային տարբերակը ընտանիքի մյուս անդամների համար, միշտ հիշում եմ, որ ինձ բաժին չէր հասնում իմինից։ Նույնիսկ կորանալ։ Հա, եղբայրս իմներ ուտում այդ բանջարեղենով, լոբով եւ այլն։ Տես իրանն էլ էր ուտում։ Անել է։ Իդեպ միշտ զարմացել եմ այն մարկանցով, ովքեր փորձում են պահ պահեն, որպեսզի նիհարեն, հետո 40 օր պարելուց հետո տեսնում են, որ իրանք չեն նիհարել, այլ նույնիսկ չաղացել են։ Պահքը ընդհանրապես նիհարելու հետ կապ չունի, որովհետև դուք այդ վաղ օգտագործում եք 90%-ով ածխաջրեր, կարտոֆիլ ստիպված, եւ դա ընդհանրապես նիհարելու հետ կապ չունի, որովհետև համար պահք պահող մարդիկ ամենաքիչը քրիստոնյա չէ, որովհետև գոնե քրիստոնյա չէ։ Ընդհանրապես նիհար դիետա չի, դիետա ես ուզում, բայց դիետա պարի։ Պահքեն պամ դնում յոգայի։ Ֆիթնեսի եմ գնում։ Գնում եմ բան, բաթով։ Մեծ ֆիթնեսի շրջան։ Տեսեք, սիրելիներ, մենք գնում ենք մեդիտացիա, քրիստոնյա է շատ ուղիղ։ Բարև ձեզ։ Դա։ Բայ երեկո։ Ահա, սիրելիներ, տեսեք, մենք այսպես գերեցիկ քարակուսիկներ ստացանք մեր լավաշից, որ հարմար լինի փաթաթել, պետք չի լինի շատ հաստ եւ չպետք է լինի շատ բարակ։ Մի քանի այսպես որ 3 պտույտից փաթաթվի։ Մենք հիմա կպատրաստենք զագատովկա, այսպես ասած կանենք, նախապատրաստենք մեր լավաշիկները։ Չի կարելի։ Այսպես։ Ընդհանական սնունդ չի կար։ Կդնենք այստեղ, նույնը կանենք սրա հետ, մանիպուլյացիան կկրկնենք այս մի լավաշի հետ էլ։ Քանզի մենք ոնց է բավականին շատ այսօր ստացվելու, հա։ Գիտես ոնց, հա, քանի որ մեր տապակը այդքան էլ մեծ չի եւ մաքսիմալ 4 հատ կտեղավորվի, բայց մենք ոչ միտեղ չենք շտապում եւ կարող ենք մի քանի ռեյսով, հա, զախոտ, մի հատ հայեն բան, մի քանի մոտեցմամբ կատարենք։ Մեր իդեպ Արամը խոսեց զախոդներից, նույնիսկ մոտեցումներից, խոսիր մեր չեմպիոնից։ Մեր չեմպիոնից, այո, մեր չեմպիոնից, ու մասին մենք երեք ուղղակի չհասցրեցինք խոսել, որովհետև քանի որ ես սպորտից, մանավանդ շամարտից շատ հեռու եմ, մի քիչ զարմանալի կլիներ, որ ես շամարտում եմ։ Քանի որ ես էլ մոտ չեմ, արի պարզապես զգացողությունը, այդ ինչ զգացողությունը, երբ որ շնորհավոր ենք։ Երբ որ մեր դրոշը վերևում, այն երկու դրոշները, երկու դրոշ ոտքերի տակ մեր։ Արի գնահատականն ինչ չտանք։ Ես ընդհանրապես չեմ նեղվում։ Սա լոկակականություն չի, հագիս կարող ենք տալ։ Բայց ես հակակ չեմ ունենալ։ Բայց չէ, ես արի մերը կովերք ենք, այո, այո։ Ես հպարտ մի պահ չգիտեի ոնց կանգնեի, ինչ անեի։
Լսի, այդ ժամանակ իրոք ներսդ նես տակնո վրա է լինում, այն որ սենց դու որպես այդպիսին հուզվող չես, բայց ներսիցդ վառում է այդ հուզմունքը, որովհետև այդ, չգիտեմ, այդ պատկառանքը առետ անձով։ Լրիվ պարատեց 9-0-ով։ Իսկ կարող եմ ասել, իսկ կարող եմ վստահեցնել, որ հայ ազգի յուրաքանչյուր հայ ազգի հաղթանակ, մենք հենց դրանով ենք ունիկալ, որ յուրաքանչյուր հայ ազգի հաղթանակ դա ամբողջ ազգի հաղթանակն է, եւ յուրաքանչյուր մարդ ոնց որ իր սեփական երեխայի համար կուրախանա մեր հայ մարդ, ընդհանրապես կապ չունի ինչ ոլորտում էր, որ մենք հաղթանակ ենք ձեռք բերում, դա մենակ իրենց է, չի, դա ոչ միայն ֆեդերացիային, այլ ամբողջ ազգի համար կարծում եմ շատ հիասքանչ զգացողություն է, այո։ Այն մի օր հույսով եմ ֆուտբոլում էլ կզգանք այդ զգացումը, չնայած ես ինքս երբեք ցավոք սրտի ֆուտբոլ չեմ սիրել, բայց միշտ երազել եմ, ու դա տնեցիկից է գալիս, որտեվ իմ ծնողներն էլ երբեք սպորտասեր տենց չեն եղել, եւ բայց միշտ ուզեցել եմ, նախանձել եմ այն մարդուն, որ ասում է այսօր գնամ գարեջուր առնեմ, պապայի հետ պետք է ֆուտբոլ նայեմ, կամ բան։ Ես գարեջուրի համար զուտ։ Չէ, այդ պրոցեսը, հասկանում ես։ Գարեջուրը խաղում ես չէ։ Դրա համար եմ նայում այդ։ Գիտես, այդ պրոցեսն այդ է, ընդհանրապես յուրաքանչյուր պրոցես ես սիրում եմ, օրինակ խաշ, ես շատ հետաքրքիր բան է խաշը, ես ահավոր ձևի առաջին երկու անգամ որ կերա խաշ, զզվել էի խաշից, սիրտը սարսափելի խառնել էր, բայց փոքր էի, 12 տարեկան էի, բայց որ գնացել էի հայրիկիս հետ ու իր ընկերության շրջապ ուտում էի, ես զորով ինձ ստիպում էի, մտում շատ է դուրս գալիս զորով, հա էլի, որտեղ ինձ кайֆ էր, հաճույք էր պատճառում այդ ատմոսֆերան, այդ ամեն ինչը, ինչ որ իրանք անում են, բայց ընթացքում երրորդ անգամ երբ որ ես գերեզ գացի, որ իմ ամենասիրելի ուտեսներից մեկն է խաշը, հետաքրքիր է, որ ես այդ առումով ավելի շատ տղամարդկային երևույթ եմ, որովհետև ես այդ խաշ, չգիտեմ, կարմիր եմ մեր սիրած հատ լոբով, այդպես հարիսավան, այդ սեղանները իմ համար այ այդ է սեղան, ոչ թե դենեք պետերեք հղով, այսպես տիրամիսու։ Հա, բայց տիրամիս ծերամիս։ Խաշի օրինակ ես եմ սիրում ամբողջ իր ավանդական process-ներով, ու մինչև հիմա շատ եմ ափսոսում, որ արագած լերան գագաթին դեռ չեմ կերել խաշ։ Դու կերել ես երբևիցե արագածում խաշը, որ գնա։ Ոչ, բայց վստահ եմ կունենամ։ Ես էլ վստահ եմ։ Ես կերել եմ, միշտ ասեք։ Միջապես ասեմ, անիմաս մի ասեք։ Չէ, ինքը կարծում եմ արժի դա միասին բոլորով անել, ինչ կասեք։ Արագած ները գագաթին խաշ։ Արագածի դոշի։ Խաշ։ Հա, ես։ Իսկ լավ աշ կտրատել է բավականին։ Խնդի գործ է։ Քեզնի չափից։ Որովհետև սա սեղանս լավ աշ չունի։ Ինձ դիտ թե իմ սիրելու չափից շատ։ Լավ, քեզ լավ աշ չունի։ Միշտ հիացել եմ այն կանանցով, ովքեր են որ թոնիրի միշտ լավ աշը sense օթում зерքերում պտտտում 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 են վերջում sense ակնա շատ։ Ինձ մի քիչ իզբրոշենոտ ես, հա։ Սորսս ալյուրոսս լո։ Ինչ է լավ։ Այդ տեսել կտես խաշոն։ Ահ։ Մեր սարը ինձ վրոշ են տղա։ Մեր սարը։ Լավ, մեր լավաշները պատրաստ են։ Սիրելիներս, ընդհանրապես այս ամենը կարելի է պատրաստել յուրաքանչյուր բաներից, որը որ դուք տունը ունեք, բայց իմ ես ինչ որ ինքս հավանում եմ ամենաշատը եւ հորդորը ձեզ, նայեք, գոյություն ունեն բաների տեսակ, երկու տեսակ կոնկրետ հայաստանյան շուկայում, որը ամենալավն է հալվում եւ այն որ sense կծելու sense գիծը թողում է, դա կամ մոցարելան է, բայց ոչ ընդհար մոցարելան կլոր, որը կապրեզեի մեջ էին օգտագործել, այլ պարզապես sense մոցարելա բաները, կամ սուլգունին, վրացական սուլուգունի կամ սուլգունի բաները, ներկապային մեր մոտ հենց սուլգունինա, բայց ինչն է իրենց խնդիրը, իրենք չունեն արտահայտված համ, դրա համար այս դեպքում ամենաշատը միշտ օգտագործվում է մի հատ sense բաներ, որպես սուլգունի կամ մոցարելա, հենց այդ ձգողականությունը, այդ հալված այդ էֆեկտը ստանալու համար, եւ մի հատ էլ տեսակի բաներ, որը որ դուք ուզում եք, կլինի դա պարմեզանը, իմ սիրելի օրինակ, թե սովորական sense լորին, աղի, այսինքն մեզ հարկավոր է երկու բաներ, մեկը որ ապահովի այդ ձգողությունը, մյուսն է համ։ Հիմա դրա համար համ, դա որտեւ իրանք անհամ բաներ։ Իդե բարամ դու տեղյակ ես, որ սոցկայքերում երբ որ այդպես բաղադրատոմսերը եւ այլն գեղեցիկ, երբ որ հոլովակներ կամ նկարներ անելուց բաների փոխարեն ինչ են օգտագործում, դե բնականաբար նկարելու ժամանակ միշտ չի, չէ՞։ Շատ, այնտեղ ուտելիքը լաք են անում եւ այլն, ինչ ասես, անում է սպան։ Էմուլսիա, այո։ Դրա համար այդ որ դուք տենց միշտ զարմանում եք, չէ՞, մարդիկ ինչու են սենց բուրգերի գովազդը լինում սենց շատ ախորժելի, բայց ռեալ կյանքում գալիս է, ինչու՞ մենք սենց բան։ Իդեպ գոտը գովազդը դա շատ ուժեղ ստիմուլյատոր է ախորժակի, բայց համապատասխան չի համապատասխանում իրականության, ամեն դեպքում գովազդների միշտ չի օգտվում։ Նրբերշիկների մեջ են օգտագործում։ Բայց եթե համովա թող օգտագործեն դա։ Ինչ ես խոսում, ուրիշ բան եք խոսում։ Հա, մի հետ արի, բաց։ Տեսերքից։ Ասում եք, որ նկարներ ժի ժամանակ սոսինձ են կուտում, ճանաչում։ Բանի փոխարեն սոսինձ են անում, որպեսի այդ իբր հալված պահը ստացվի, ինչն է համով թող ուտեն։
Բայց ժամանակապես անհասանելի։ Խոսում ենք, որ Արամը սիրում է լավաշխող կանանց։ Ես խաշից եմ։ Դու խաշից ես։ Դու էլ այդտեղ ես։ Լավ, տեսեք, մենք ցենց զորիկների ենք կտրատում։ Որպեսզի հետո հարմար տեղավորենք, երկու բանից էլ պետք է տեղավորենք։ Լավաշ։ Դա ուտ են շկապունի։ Հա, դու էլ չգիտես ու դոշին խաշ է, դու ու մինչեւ մենք էլ էմուսիայինք։ Դա է դոշի անունը։ Հոտ քաշում։ Իդեպ փոքր վախտ այդ էմուսիան սոսին ինձ միշտ մայոնեզ էր հիշացնում, թե հոտով, թե որովհետև տարաներն էլ էին այդպես։ Հոտը, ես հոտ եի քաշում, ասում եմ, պապ, համոմ գրելի մի փորձել սա։ Լավաճ թողեցին։ Բան եմ փորձել։ Ձերքի կրեմ։ Գերեզ։ Ամենօրեն փորձում ենք։ Մամա ինքս ոնց որ տենց դրսից վերած այդպես հարևանուհիներով նստած են եղել, հոտ են քաշել։ Հարևանուհիներն էլ դրսից վերել։ Դա էլ լավն է, իմացել եմ ուտելու բանը, մատով վերցրեմ, կերել եմ։ Չէ, մամա ինքը հարևանուհիներն էին դրսից վերած, մտրսից վերած հարևանուհիներով նստած էին։ Չէ, սո էկ կրեմը։ Ես հասկացեց բարախարյանը կարծես։ Հա, փորձում ենք մորանել, ենկավ ենք տակը գրենք խա խա։ Լոլ։ Ջան, հա։ Հա։ Արևածաղիկ ենք պատրաստել։ Արևածաղիկ, չէ, դու էլ երեք ես, հա։ Ինքը ընդացքային կգա։ Միչե մենք արևածաղիկը պատրաստենք, դու կգաս կապրես։ Դամ երեքի կողմից սիրան տեղը։ 3-ից 10 տեղ կլինի, ուշադրություն դարձ։ Դու Բենջամին Բատոնն ես, դու հետ ես։ Խցանման մեջ ես։ Դառնալու եմ երեխա։ Լավ, քանզի ասացին Բենջամին Բատոնը, որպեսզի մեր հերոսադիտողի համար զարմանալի չնի, շատ հետաքրքիր ֆիլմ է մեր սիրելի գեղեցիկ Բրեդ Պիտի մասին մենք շատ ենք զրուցել։ Իր կարելի ասել ամենա յուրօրինակ սցենարով ֆիլմերի մասին է, ամբողջ ֆիլմը չեմ պատմի, բայց ամբողջ ֆիլմի իմաստը տարօրինակ հետաքրքրություն են նրանում է, կոչվում է այդ ֆիլմը Загадочная жизнь Бенджамина Баттона։ Իստորիա։ Իշեք, իստորիա։ Загадочная история։ Բենջամինը Բատոն։ Ինչքան հիշում եմ ժիզնա։ Լավ, ամեն դեպքում կարևոր չէ։ Բենջամին Բատոն գրեք կբերի։ Ինչումն է հետաքրքիր։ Այնտեղ գլխավոր հերոսը ծնվում է արդեն ծեր եւ գնալով դեպի կյանքի վերջ, նա երիտասարդանում, այսինքն իր մոտ կյանքը հակառակ process է ընթանում։ Եվ շատ հետաքրքիր հարաբերություններ, հետաքրքիր սցենարներ, ինչու՞ չէ։ Անպայման դիտեք այդ ֆիլմը, որովհետեւ կարելի հանգիստ ասել, որ նա չկրկնվող սցենար ունի։ Շատ հետաքրքիր է դիտել այդ ֆիլմը։ Բոլորին հորդորում եմ այդ ֆիլմը դիտել։ Այսօր մենք երկու տեսակի նրբաբլիթ ենք լավաշով պատրաստելու, այսինքն երկու տարբեր խճողակներով։ Բաչեն ճիշտ էր։ Իստորիա։ Շատ լավ կներես։ Ոչ ջան, կողելի։ Լավ ջան, ամեն օր է տես ասում, ամեն օր։ Ոնց կներես։ Ես ինչքան ներեմ։ Ներել պետք է միշտ։ Նայեք, ես մսային բաղադրիչներից վերցրել եմ երկու իմ ամենա Էլի անելու չեմ։ Մեռնեմ։ Իսկ դու գիտես, որ պետք է ներես։ Մի անգամ ավելես, ապա դու ավելես։ Կտրվածքով։ Ծառայեսները կհասկանան։ Անգամ 7։ Այսպես, սիրելիներս, մենք երկու տեսակի մեր պանիրները կտրատեցինք եւ պատմենք մի փոքր մեր մսային բաղադրիչի մասին։ Իդեպ այսօր շատ հետաքրքիր բան եղավ։ Մեր իմ շատ սիրելի ընկեր ադմինիստրատորը առել էր պեպերոնի երշիկ, բայց ինչ գիտեմ ինչու կտրատել չէր տվես լայսերով եւ ես նստած առավոտյան տանջվում փորձում եի ուղիղ կտրել։ Մի փոքր լավ գծային պրոդյուսեր։ Վա, ես ժենսկի սոլիդարն եմ, մի տեսակ արդեն վերջերս միարթայնացնում եմ։ Տեսեք, ես վերցրել եմ այս պեպերոնի երշիկը, որ կտրատել եմ իմ սեփական ձեռքով, փոքր ինչ հաստ կարող է ստացվել, բայց հաստատ լավ, ինչքան հաստ այդքան լավ։ Եվ պաշինա, նույն ինքը բեկոնը, այսինքն գեղեցիկ բեկոնը, եւ երկու տարբեր տեսակն են, մեկը պեպերոնի պիցան է հիշացնելու, մեկն էլ բեկոնը, որը ես շատ եմ սիրում, ընդհանրապես բեկոնը ամերիկյան սնդակարգի մեջ երևի ամենից շատ օգտագործվող product-ներից մեկն է, թե նախաճաշերում, թե օրինակ English breakfast-ում պարտադիր պետք է լինի միշտ բեկոն, եւ ընդհանրապես ես ինքս շատ եմ սիրում բեկոն։ Իսկ ինչքան ասի բեկոն։ Լավ, բեկոն ջան։ Գիտես դի ծաղելին որնա, որ դու ուզած չուզած միշտ ինչ-որ բան գովազդում ես, ախր քարսից բեկոնն էլ է։ Բեկոնը ես ինչ անեմ, որ մեր հայրը այդքան ֆանտազիա չունեն եւ ուտես դի անունով դրել են։ Գոնե մտանցի գոնե։ Իրենց ֆիրմայի անունը։ Կամ կզանգես, կասես, թող գոնե։ Ոչ, չեմ կարող ասեմ, օգտագործում ենք աթենք։ Վայ, ես ինչ ստացվեց։ Աթենքն է քաղաքը։ Վերջովերջո չէ։ Այ տղա սուս մնա դու, քո նրբաբլիթն է հասա։ Ուր հասար Արամ ջան։ Ես Ալը Բենջամին Բատոնի մեջ եմ։ Լավ, վերջ, այսպես ասած կարելի ասեմ մեր բաղադրատոմս ասեմ։ Ուրեմն պատրաստենք էլ մենք։ Ես տապակն եմ մեր նախապատրաստում։ Իսկ ինչ որ այստեղ հարցնում են մրսում ես, չգիտեմ բայց։ Ես։ Ես եմ քսել վրաս։ Չէ, պարզապես թիթիզ վերխ ունեի Ավստրիայից բերված, ուզում եի դες ցուցադրել, ուզում եք կհանեմ։ Թիթիզ վերխը չի, թիթիզը դու ես որ շեշտում ես որտեղից ես բերել։ Հա։ Ես ինչի պլյուսը չի աշխատում փիրում։ Հա, այսպես։ Իսկ ես թիթիզ հակոստ ունեմ բիոյից ստացած։ Դե բիոն ինձ այդքան չի սիրում, որ ինձ էլ հակոստ հարցին, դրա համար ասում եմ ինչ ունենք այդ ենք հակոստ։ Իսկ ինձ սիրում է։ Լավ, հանում ենք սա եւ սկսում ենք մեր սիրելի փաթաթելու process-ը։
Ինձ թվում է մեր 4 հատ այդտեղ կտեղավորվի եւ դնում ենք սկզբում պանիրը։ Նայեք, մենք տարբեր այսպես մեր պանիրների երկու ձողիկից շարելու ենք, որ համ հալչող բաղադրիչը լինի, համ համային պանրային բաղադրիչը լինի, այսպես։ Իսկ չեր լինի դա քերիչով անցկացրած օրինակ։ Գիտես ինչ քերիչով լինում է, բայց ինքը ահավոր շուտ է հալչում եւ ծորում է դուրս։ Դրա համար դա այդ փորձել եմ քերիչով, բայց ինքը մի քանի վայրկյան ընթացքում լրիվ դուրս է ծորում։ Տեղեկացնեմ, որ մեր տնտեսուհիները ամեն դեպքում չփորձեն, էլի, այդպես։ Հա, ամեն դեպքում, եթե ցանկալի չի, որովհետև ձեր խճողակի մեծ մասը կհայտնվի դրսում։ Իդեպ ես մսա մթերքն եմ կտրատում։ Փոքր կտրատում։ Կարող է եւ լինի տենց, ինչու՞ չէ։ Ընդհանրապես ասում եմ, այս բաղադրիչը ունի հստակ բաղադրատոմսը։ Ռեցեպտ, կարևորը փաթաթելուց իրենց ճիշտ չես դնում, թե տարբեր է սա։ Ինչ, ոնց կարա միտեղ օգտագործել երկու տեսակի մսամթերք։ Իսկ ես այդպես հենց գծիկներով կտրատում եմ ու խառն եմ լցնում։ Նայեք, երբ որ ասենք արեցինք, այս ծերի մասը, որ ավելորդ է, կարող ենք էլի կտրենք, որ զուտ ինքը կողքի վրա չմնա։ Իսկ ձևով չես ֆիքսում։ Այս մի դեպքում չէ։ Ձվով էլ ունեմ տարբերակ, դա ավելի շատ ծրարներ ենք պատրաստում, դա ուրիշ բաղադրատոմս է, նման է սրան, բայց մեկ անգամ էդ էլ կպատրաստենք, չէ՞։ Մի օր իհարկե, ինչու՞ չէ, իսկան շատ բան պատրաստենք, այդքան շատ եթե մենակ, այդքան շատ փող կստանա, այդքան շատ մարդիկ մեզ կդիտեն։ Այո։ Դրա համար պետք չի սա մեկ օրում անել։ Ամեն դեպքում մեր տապակի մեջ կլցնենք սովորական արևածաղկի ձեթը։ Հիշեցնեմ, որ այս բաղադրատոմսը բավականին շատ է օգտագործում ձեթ, դրա համար։ Ահա, որովհետև ներծծվում է։ Իսկ ես մտածում եմ ընդհանրապես չես լցնելու, ճիշտ ասած։ Ճիշտ ասած, չէ, շատ անում, այն չի, այն խրխրթանք եղևը չի, ինքը չոր կլի խրխրվող, բայց այն համը խրխրթանք։ Դու ավելի լավ գիտես։ Տոստ տոստերներով էլ շատ հաճելի է։ Այդ պատզեմկա վիճակը գետնանցում։ Լավ, ստեղ դնում ենք մեր լորին, ստեղ դնում ենք մեր մոցարելան։ Գետնանցման գոտ։ Եվ այս մեկը մենք կանենք պեպերոնի։ Իդեպ մի հատ փոքր լայֆհակ, պեպերոնի ներփերշիկները ահավոր շատ սիրում են սև պղպեղ։ Դրա համար ես միշտ մեջ եմ։ Բայց կա որ հենց ինքը ունի իր մեջ։ Ունենում է, բայց ես վերջերս փորձել եմ գինու եւ կոնյակի գինով եւ կոնյակով պատրաստված պեպերոնիներ։ Այնքան հաճելի համ էր, թեկուզ վստահ էի որ համեղ չի լինի։ Ուղղակի այդ պայն ամուսինս հենց այս տեսակն է սիրում, ստիպված իր համար այդ գնացի։ Ասած գինով թե կոնյակով, ասեցի այսինքն, մտածեցի բաժակով տալու է հետ։ Ես գինի թե կոնյակ բան խանութից։ Այդ կոնյակովը ես էլ եմ փորձել ու շատ դուրս եկա։ Այո, շատ համեղ է։ Ու դա հլը վաճառքի չէր, ընկերներից մեկը աշխատում էր մսամթերքի գործարանում եւ ինձ բերեց, ասեց մի հատ փորձի տեսնել։ Իրոք շատ համեղ է։ Ես մտածում էի եւ սալորաչրով։ Ահա, դա էլ համեղ։ Սալորաչրով, շատ համով է։ Ես մտածում էի համը ինչ որ այդպես շատ ալկոհոլի կտա, բայց բացարձակ շատ հաճելի է, բնականաբար։ Ջե դե օրինակ խոհանոցում ես տալիսա գլխիդ։ Տերմին ֆլամբեա կոչվում, եթե գիտեք հաստատ տեսել եք, որ ինչի՞ մենք խմիչքեն ստում վառում են, ինքը ասես սիրում բոցեր է տալիս եւ շատերը մտածում են ալկոհոլ չէ, բայց ալկոհոլը սպիրտն է, ինքը միանգամից արևում դուս է գալիս եւ թողում է միայն ներ փաղամությունը, դրա համար այսպես ասած, ասենք մեզ համար մի բան կպատրաստես, այն որ ասես թավայի մեջ ինչ որ բան է լցնում, ասես բոց է տալիս բան են անում։ Ասում դա ֆլամբեն է, մի օր սիրով, ապա միս պատրաստելուց։ Ես քեզ ասեմ ավելին, մենք մոտ ժամանակներում մեր սոմելիեին հյուր կհրավիրենք։ Եվ այդ օրը արամը մեզ համար ինչ որ հաճելի գինու հետ կապված եւ գինով ուտեստ կպատրաստի մեզ համար, իսկ մեր սոմելիեն Աննան հիշում է։ Հա։ Եվ Աննայի հետ կշարունակենք շփվել գինով, որովհետեւ ես սիրում եմ նման եթերներ։ Ես մենակ մի բան ասեմ, սիրելի տնային տեսուիներ, սկզբի մասը անպայման առաջի կողմը, որ պետք է անեք, հենց այս ծալվածքով տապակենք, որովհետև էլ ֆիքսվի այդ մասը, հետո կշուտակ։ Մեր տապակի մեջ 3 հատ է ընդամենը տեղավորվում, դա ընդհանրապես խնդիր չէ։ Շատ ուժեղ կրակել պետք չի անել, որ նա հասցնի մի փոքր հալչի մեջ պանիրը եւ միջ դալինը մենք շարունակենք հատ-հատել։ Կարող եք նույնիսկ մտածել լոլիկ դնեի մեջը, բայց լոլիկը չի ճնշում։ Չէ, չէ, ջրալի է, գործ չունի։ Ջրալի, հա։ Այդ տապակած խաչապուրու պես է լինում լոլիկն ու պանիրը։ Գուզես գամ ես քեզ օգնեմ արագ լինի։ Չէ, մոտ պետք չի արագ։ Հենց դա այսօր մեզ արագ այդքան ձեր չի տալիս, դրա համար արի ինչ որ բան։ Արագ ինձ ամիջ ձեր, քանիս նեղավ։ Գնում է, գործում։ Այսօր առավոտը ինձ առաքում ունեմ։ Ես Ֆրենք Սինատրա լսելով եմ այսօր եկել։ Առավոտ առավոտյան, որ տենց խցանման մեջ ընկա, հետո շտապում եմ մի հատ տեղ պիտի գնայի։ Չգիտեմ։ Այո, Վաչեն իրականում նկարահանումից է։ Նկարահանումից եմ գալիս, բայց ինչև նկարահանման գնալ եմ, որ շտապում ես, կանգնած ես, չես շարժվում։ Մեռած պրոպկա գույություն ունի, որ կանգնած ես ուղակի ու ահա որ շտապես, չգիտես ինչ անես։ Ամբողջ օրը այդ տենց բանա շտապա, քեզ թվում է դու միշտ ուշանում ես ինչ որ բանից, հա։ Հենց հիմա տենց Արամ ջան, հենց որ շուտ արա էլի հետի։ Բրազես ջանիկս։ Это да. Поспешишь, людей насмешишь.
Հասկացա, մուդրոսի օդ։ Ես մտածում էի պայտակ երկեի, բայց ես զգում եմ, որ մենք պետք է հեսա ընդհատվենք գովազդով դրա համար։ Դու չես ասում են ակա։ Արի գովազդանք, հետո միասին երկենք, ինչ կասես։ Գովազդ, սիրելի հեռուստադիտողներ, որից հետո կլսենք մեր Արամի չքնաղագեղ ձայնը։ Ըստ էության կլսենք։ Երևի։ Այս հրաշքը պարզապես բնության պարզ երևույթ է և կոչվում է ցիացան։ Մանկական, անիմացիոն, կրթական մուլտֆիլմեր, որոնք ձեր երեխաներին կսովորեցնեն քաղաքավարության և երթևեկության կանոններ, սիրել և հոգ տանել բնությանը, կբարձրացնեն պատմության իմացության, գիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակը, հայալեզու երաժշտական մուլտֆիլմեր հատուկ ձեր երեխաների համար և ոչ միայն։ Անիմացիոն ֆիլմերը ստեղծվել են հասարակության իրազեկության բարձրացում անիմացիոն ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն իրականացվել է Հայ Միասնության Խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության կողմից Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Եզերքը անհատակ է մոգական կախարդական, որքան շատ է լիմանանք մենք գաղտնիքներ դեռ միշտ էլ կան։ Արևային ընտանիք, մարտի 17-ից դիտեք բոլոր կինոթատրոններում։ Այցելեք Օրյունի 3 հասցեում Դուջիի Հայաստանյան ներկայացության խանութ սրահը և անպայման կգտնեք ձեր պահանջներին բավարարող ձեր բջջային հեռախոսը։ Առաջ դեպի անցյալ հաղորդաշարի այսօրվա հերոսը Արամ Մանուկյան անհատն ու քաղաքական գործիչն է։ Դիտեք չորեքշաբթի ժամը 22-ին։ Առաջ դեպի անցյալ, դիտեք մեր եթերում։ Ես Դոն Վելդմանն եմ, միացիր ինձ ամանը կատարվող իմ ճամփորդությանը։ Մենք միասին կբացահայտենք ամենահայտնի հաստատությունները։ Անցյալից վեր կհանենք անհավատալի գանձեր, գտածոներ, մասունքներ, այս բոլոր զարմանահրաշ իրերը ունեն իրենց յուրահատուկ պատմությունը և գաղտնիքները, այս ամենը թանգարանային առեղծվածների շրջանակում։ Դիտեք երկու շաբթի ուրբաթ ժամը 23-ին Նուրի եթերում։ Արջան, իսկ արաս բացատրես ինչը լավ չի։ Ասում են նայեցինք եթերով, ձայնդ լավը չի, Google-ինը լավն է, իմը լավը չի, եթե ուզում ես իմանաս, մենակ ձայնս լավը չի, է, ես էլ լավ չեմ, ես սաղ իշեր չեմ կնել։ Հիմա ինչ անենք, գրենք թե չէ։ Հա, գրենք, բա ինչ անենք։ Okay, Google, այսօր ժամը 22-ին արժի դիտել 18+- հաղորդումը։
Միանշանակ. Okay, Google. Այսօր, ժամը 22-ին, դիտեք 18 պլյուս մինուս հաղորդումը. Լավ էր ապեր, ասում լավ էր ապեր. Լավ էր? Դե նորմալ էլի։ Չնշանակում նորմալ։ Արդեն համեղ էսպես հոտեր են գալիս մեր տաղավարում, այսպես անոտ և ախորժակ գրգրով։ Ավելին ասեմ, եթե տեսնենք, ստեղ արդեն երեք հատիկը ես հանել եմ, նրանք սուսուպուս, այսենց գեղեցիկ մեր անձերոցիկով չորանում են և ավելոր ձեթից են ձերպազատվում, մինչ մենք շարունակում ենք մեր կտրատումները։ Մինչ դու կտրատես, ուզում եմ մեր շատ սիրելի հեռուստադիտողին տեղեկացնել, որ այսօրվա իմ հագուստը, ինչպես նաև միշտ այսօր վաղը և առհասարակ հույս ունեմ միջև իմ կյանքի դրամաբանական ավարտը, ապահովվել է ինձ այսպես գեղեցիկ տեսքով Բյուն Վիկտորիայի գլխավորությամբ։ Սիրելի հեռուստադիտող, եւս մեկ նկատառում ուզում եմ տեղեկացնել, որ Խանութ Սրահի ամբողջ տեսականին, որը որ այստեղ Instagram-յան և Facebook-յան էջերը նշվում են, արկա են, գործում է իհարկե առաքում, մեկ աշխատանքային օրում ընդամենը առաքումը տեղի ունենում։ Եվ ուզում եմ տեղեկացնել, որ մենք BU-ի հիմնադիրի հետ նոր էջ ենք սկսել և բավականին հաճախ ունենալու ենք այդպիսի հավես եթերներ, որի ժամանակ ձեզ գեղեցիկ հագնվել ենք սովորացնելու և տեղեկացնելու ենք, որ դուք կարող եք հագնվել ձեր տան եղածով և լինել նորաձև, ինչու ոչ, չէ՞։ Այո։ Ունականցած հաղորդի մեջ կան պրոդուկտիվ էլ։ Հա, շատ։ Դեմ ասացված կա, չէ՞, որ հիմա վսյո խարոշը նով, այդը զաբիտը ստարը, ինչուտնեց ասես, իսկ գնալով տենդենցը վերադարնում է հին, ինչ ինչ էլ հնում է մոդայիք եղել, ռետրոն հիմա շատ մոդայիք էլ։ Այո, տատիկի հագուստը։ Ես իմ գեղեցիկ տեսքի համար շնորհակալ եմ Աստծուն։ Եվ մամային, գենետիկայի համար։ Այ, Աստծուն։ Ոչ լավ հոտ անգել, ոյ, բանա, գիտես, են նոր ձմեռվա հոտ կային նոր տարվա։ Լինչիկի, հա։ Շատ ես ընկալում եմ։ Որտե՞ղ էտ հոտերը իրոք լավ։ Հա, դրանք հիշողություն են, գիտես, արտացում է դա։ Նա մանավան որ գողանում էր լինչիկի լիստերը, չէ՞։ Գիտես ինչն է հետաքրքիր, քանի որ հոտերը նույնն են։ Փաստացի նույնն է, նույն լինչիկն է, նույն տոլմանն է, նույն բդի։ Հոտնա ու այդ քեզ միշտ լավ բաներ է հիշեցնում, որովհետև դու մի ամբողջ կյանք այդ հոտերը այստեղ ունենում ես։ Ու տարվա հենց այդ ժամանակը հատվածում և հենց այդ պահին, ու դրանք ունեն երգեր անգամ։ Այո։ Happy New Year, Happy New Year. Last Christmas, I gave my heart. Բայց արի ցուրտ է էլի այդ։ Հովանում եք։ Դե չէ, չէ էլի, քանի ամառը ամառը։ Դու ապրիլի 7-ի հիշողություններով կիսվի ավելի լավա մեզ հետ, վաղը չեմ ուսում, ապրիլի 7 է։ Մտածել ես արդեն ինչ կնվիրես սիրելի։ Հա, դա էլ կա, չէ՞, ճիշտ է, մոռացել եք, բաշե, մոռացել եք։ Դու իդեպ առաջարկում եմ այսօր ինչ-որ ռեստորանում կամ սրճարանում արդեն փորձես տեղ գտնել, որովհետև իրականում ես օրերին չեմ գտնել տեղ, ես ունեմ իմ։ Սիրելիներս, մի փոքրիկ բան ասեմ, ռեստորանը։ Ես ունեմ իմ ռեստորանը, կգնամ այնտեղ ուտեմ։ Տուն տա։ Մենք միայն չենք համապատակում այս նտաբլիտներով, եթե ինձ լսում են, ես կասեմ, որ մենք միատե փոքր սոուս կպատրաստենք, էլ ավելի գիրացնող եւ ավելի համեղ սարկող մեր սնեյկերը, որովհետեւ բոլորս էլ տեղ ենք, որ յուրաքանչյուր սենց բան էլ ավելի համեղ է, եթե իրան թաթախում ես ինչ-որ մի բանի մեջ եւ նոր կծում։ Այս դեպքում մենք սարկենք շատ հասարակ, բայց շատ համեղ սոուս, որի մեջ գնալու է ընդհանրապես ամենահայտնի սոուսների տարօրինակ բան, ոչ մայոնեզը, բառերը չգիտեմ, մայոնեզ ենք ավելացնելու և շատ անգամ իմ եթերներում արդեն մեզ շատ հայտնի դիժոնյան մանանեխը, բայց մինչ այդ ես մի հատ կստուգեմ հոչի վառվում մեր նրբաբլիթները։ Ճանապարհին այսօր եմ իջայելու, ճանապարհին Սինատրա է լսում և ինձ էլի նոստալջի վիճակ էր ինձ մոտ, ցկնեմ այստեղ։ Ինչ էիր լսում Սինատրայից։ My Way երգը։ Բանը, killing me softly։ Killing me softly։ Դու խոսքերը տեղ, որ պետի երգ ենք երգ, My Way-ի խոսքերը գիտես։ Ես թեթև։ Նարի սկսի երգել։ My Way,
Now the end is near, and so I face the final curtain. My friend, I'll say it clear, I'll state my case, of which I'm certain. I've lived a life that's full, I've traveled each and every highway and more. Much more than this, I did it my way. Yes, there were times, I'm sure I knew, when I bit off more than I can chew. I truly feel, then there was doubt. I ate it up and spit it out. I faced it all and I stood tall, 'cause I did it my way. Bravo, kids. Bravo, barba, barba, barba. Կվերադարձնեմ ես հանկանում եմ թարգմանել երգը հա երգը հրաշալի երգ է ասա ես ասեմ ինչի մասին է իրականում այդ երգը թե դու թարգմանես ես թարգմանեմ ասա թրչեի մտքով տում այո ճանապարհի մասին որը տանում են իրականում այս երգը ըստ իմ հասկանության դա նպատակների մասին է դա մի ուժեղ մարդու է ով կյանքի ընթացքում ունեցել է շատ ու շատ խոչընդոտներ շատ ուժեղ դժվարություններ բայց հաղթահարել է ի կրկներքում ինքը ասում է ես կուլ էի տալի շատ անգամ ավելի մեծ կտոր էի կծում քան ես կարող էի կուլ տալ բայց ես դա հաղթահարում եմ եւ կերտում եմ իմ սեփական ճանապարհը իմ ուժերով եւ կարծում եմ այս երգի խոսքերը շատ կարեւոր են կարճ ասած թրչեի մտքով Այսպես գնացիր, նկար վաճեի։ Ահա, ես շրջեցի հաց։ Ուրել գնացի կան։ Լավ, վերադառնանք մեր սոուսին։ Ճանապարհները տանում են դեպի վաճը։ Էլ, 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 ածակի, էլ։ Ես։ Ես եմ։ Մենք համարյա բան չմնաց, մենք մայոնեզի մեջ լցնում ենք մեր շատ սիրելի դիժոն, իմ շատ սիրելի դիժոնյան մանանեխը։ Հազար անգամ ասել եմ ինչու եմ ես իրեն սիրում, որովհետև նա ավելի փափուկ է, նա այդքան կծու չէ, նա ունի քաղցրություն եւ պարզապես շատ հիանալի։ Հազար անգամ ասել եմ։ Ոչ, գիտես նորին չէի պատկերացնում, մտքերով ասել եք ու ապագան, փափուկ եք դա։ Իհարկե, փոքրիկ եմ ուզում անեմ։ Ой, ես ծեծրել եի, չէ՞, հա, փոքրիկ ավելացնեմ։ Շատ մերսի։ Լցնում, լցնում եմ ես ինքը մեկա դեռ ուտում եմ այդ ձեթը։ Так, եւ ավելացնում եմ մի փոքրիկ շտրիխ, արդեն շատ մեծ հայտնի ծանոթ գրանուլացված սխտորի փոշին, որը մի փոքր ավելացնելով կտարել ինչպես ասում են, առանց սխտորի էլ ինչ սոուս։ Շատ թեթև նուրբ համ է տալու ինքը։ Բնական սխտորի եթե անեք շատ կլինի, բայց գրանուլացվածը մի փոքրիկ հետ չի խանգարի։ Ահա, մենք ավելորդ փնտրությունները ստեղից վերացնում ենք։ Առաջի պլան ենք բերում արդեն մեր համեղ ներփաբլիթները։ Ես նույնիսկ մտածում եմ իրենց գիտեք ինչ անեմ։ Այո, ես ինքս եմ աշխատել մեր մասնագիտությունը։ Կտերախոխեմ մեր ներփաբլիթները այստեղ։ Աշխատում է։ Փոքրիկ խորտ ուտելուց ցանկալի է մի հատ անձերոցիկով իրեն ուտեք, որովհետև ինչքան ձեթը կանվել է, ինքը մեկա ձեթ հոտ է լինելու։ Այսպես կանեմ, եւս մեկ անգամ։ Իսկ ինչ է կարծում, քանզի շատ երկար է գալու, ասես մեջտեղից էլ կիսեմ, ասես ավելի շատ լինի վիզուալ, մեզ լավ զգանք, որ քանակապես։ Հետելի բան արեցիր, ափսոսեցիր գործը։ Այդ չէ, ուզում եմ բոլորին հասնի, որ հետո չհասնեն նորից։ Դե դեռ ժամանակ ունես, այն մնացածը օգտագործի։ Ինչ մնացած, պանիր էլ չունեմ, փծավ։ Ոս պանիր չունեմ, առանց պանիր արա։ Պարզապես, հələվ կանենք։ Հա։ Բայց առանց պանիր ամբողջ էֆեկտը կգործի։ Առանց պանիրի ես ուտեմ։ Այն ոչինչ անէֆեկտ թող ուտեմ։ Կուտվի։ Լավ, ստեղել եմ մի հատ ունեմ, համբերեք։ Կանենք, էդ էլ կանենք։ Քանի տակ հա ուզում եմ որ դու փորձեք։ Ես կփորձեմ։ Հիմա գա։ Լավ, մաշինս վեր, ասենք ես դեռ նստածեմ, հասկանում եք։ Չգիտեմ որ իմ համար բան։ Ոչ, ես խոհարար եմ այստեղ եւ հաղորդավար, այլ նաեւ ինչպես հասկանում եմ ես նաեւ կես դրույքով բուֆետից ցայեմ եւ բերերիքսանով։ Դրա համար ես մի փոքր ինչ ոտս կախեմ, ասեմ որ բոլորին հասնի, որ հաճի։ Մաշարի խաղանք է տես, այնիբր ես քնացեմ, դու ինձ անդադ կանչում ես, չեմ գալիս, բերում ես։ Եղավ, լավ, քնի դե։ Հա, դու դերի մեջ ես։ Դու ինձ չասես որ պատրաստում ես այդ անակ պատրակով դես։ Հա, չես սոուսը դնա, հա, լավ։ Վաչե Այդ ռավաչե Վաչե դրել եմ գալիս ես այդտեղից կարեմ մի բան շատ մաթ ես լինի միշտ դնում եմ չի գալիս սեղանը ես գցում 70 անգամ կարճ եմ բոլոր տներում տենց է տաքս Վաչե
Չենք մարան։ Դե արի էլի, հեսա սարելու է, գիտես էլ էսի համով չի արը։ Մարջ, մեր էլի չեմ բարան։ Չորակացում հայտնենք մեր շատ սիրելու հովանավոր Պոսեյդոնին, որ մեզ ջուր է ապահովում։ Բաչը։ Իմը բեկոնա, ինձ բեկոնով անգե։ Բայք չէ ինա բեկոնա, դե ես կեզ միատ պեպերոնի։ Ես պեպերոնի չունեմ, որ երեխեքը սուխուր են է, արնովոր։ Ես պեպերոնի չունեմ, պեպերոնի չունեմ։ Դավերես, դավերես շատ են եր ժամանակ, թե չէ պոն, մայ բոյ, մայ բոյ։ Հա չէ, դե ինչ կարող ենց բեստ Սոսը շատ համար։ Նորմալ։ Իվանք ասում։ Սեր կարժ ուրծեմ։ Ինձ երկու հատ բեկոնով ահասե։ Ոչ, եթե այն կադր եղավ, պանիր է ենքան երկար գնաց, բայց իրականում շատեր հենց կուզեն այն դա ծուցադրին որպես ախորժալի տեսարան, բայց դա այդքան ախորժալի չեր, պանիրը ձգվեց մոտապես այսքան և կախվել էր մինչև ստեղ։ Հումոր է չասկ, այսմա հանեմ ո, յա, նի պանյալ անիկդոտ։ Հումոր է։ Չի գինեմ ես ումներ, բայց տեղ սողուսը հարմար դրաց երիս պուծանք։ Կեզ երկատ բեկոնով ասը, միատ է պեպերոնի տամ։ Մաշին տվեց տեսնենք ստեղ ինչ եղավ այս մեր մի քանի հատի հետ, ահա, սրանք էր են արդեն պատրաստ, այ ես թուղթ չեմ դրել։ Թե լավն էր արժել։ Ես ասեմ, ստիրանից ոչ մի յուրահատուկ բան պեջի սպասել, բայց սա շատ հավես զակուսկայա զբաղվելիքա, արակ հյուրասիրելու ինչ-որ, եվ որ տունը գրետը շատ բան չկա, կաղող ես արակ սա պատրաստես, հյուրասիրես համս բոլորը չի եղել էլ է մարդ, որ ում համար սա պատրաստեմ և ահավոր հաճույքով այն չուտի։ Հետո գիտես ինչնա, որ առիտների ժամանակ ինչ-որ ուտելիք ես պատրաստում կամ բան լավաշը շատ է լինում, հաջորդ օրը մտացում ես այն մարդիս ես կան լավաշը կմնակ կամ նոր տարուց հետո այնակ զակուսկ եղենը, որ մնում է, բաստուրմայից ես ու ջոխովել, ամեն ինչից կարող ես հետարքիր ինպրովիզել։ Ինչ շատ է դուր գալիս, չի գինեմ, ես միստի երեմ սա։ Ես պեպերոնի էլ է ուզում փորձի։ Ատիկիս ձերքերի համը, ոնց որ եկավ մանգական հուշերից։ Ոտի։ Չէ, դե լավ էլ վերջ։ Միատ պեպերոնը թյու պես իմ եք էր։ Ինչի։ Լավ ման չեմ ուզում, մա ես որ չուտեմ կաղա։ Հետելք է։ Արոմ, բայց ես սոուսը դու ես պատրաստել։ Հա, նոր պատրաստել։ Որ հլը չէ երեկ է էտ վա։ Արայ զիրջան։ Չէ, դե արդեն ես ուտում եմ, չէ ուզում Նիհար, տեսակ, իսկ եթե մեր հերոստատիտողները գիտես ինչ կան անհանգստանում քո ուտել չուտելու համար։ Միշտ չես կունենա։ Բոլորի դարտը քո չաղանալն է։ Մեր տապակարտեն ինքան է տակացել, որ շատ արագ է պատրաստվում, դրա համար մի բան ասեմ, թուլացնել գրակը։ Ինձ էլ ինձ հաճելի է։ Նիհար։ Հա, բայց ո՞ւմ է հաճելի։ Նիհար, մարդիկ գալիս են ասում են ո՞նց անենք քո նման Նիհար ենք, բայց ես դեռ իհարկե պատասխանը չգիտեմ, բայց հիմար բան է։ Լավ է, այլևս սառնալու ֆաստորը խառնեք կեչուպի հետ, ամեն առավոտ կուլ տվեք։ Նախորդ եթերից մնացել էր բան ռիմիկը դուրս եկավ։ Տակածն է յուրաքանչյուր երկա, ես երկու հատ պատրաստեմ։ Տեսակ պանիր կտասխանանում ես։ Ոզնին բաժանում ես երկու մասի, դնում ես ականջներ, կապում ես։ Մի ամբողջ գիշեր։ Ինչու բան եմ էլի բաց թողը։ Մնում է։ Հաջորդ օրը Նիհարում։ Ես էլի չասկացա թե ինչ ա կատարվում, բայց ոչինչ։ Նիհարելու ռեցեպտներ եմ։ Հա, ոզնիի կուտում։ Ոչ, չէ, չեն կուտում։ Ուտես չաղացնի։ Բեզատխոտնե производство։ Պանիր կտանք, որ ինձ թվում է ինչ-որ մեկը պահել էր, որ թաքում Տերերիվանի չի ստացվի ջանիկս, մենք սրանից կփաթաթենք։ Ես համեղ է։ Մեկ քանի հատ ներփաբլիթ եւ կտապանք։ Ինձալական նախաճաշ։ Բա փոքրիչ գիրացնող, բայց շատ համեղ։ Արևոտյան կերած ոչ մի բանը չի գերացնում, չի գերացնում անը։
Այդ բոլորիս ինքնախաբերություն ունի։ Չէ, իրականում իրոք առավոտյան այն ինչ ուտում ես մեկ օրվա ընթացքում լրիվ այրվում է։ Գիտեք, սիրելի հեռուստադիտողներ, տեսեք, ես ինչ գեղեցիկ տեսք ունեմ։ Տակից էսպես գեղեցիկ շորտ է, որպեսի խնդիր չունենամ նստելու հետ եւ էսպես մի խոսքով բիեմ մի քիչ էսպես գեղեցկացրի։ Լավ։ Մեզ ու մի հատ ուտեմ, բայց ամաչում։ Բայց ինչի՞ց է ամաչում։ Որտե՞ղ քաղցած եմ, բայց հեռուստադիտողից է ամաչում, թե օպերատորներից։ Բոլորից, իսկ պատվում է։ Թե վախենում ես օպերատորներից։ Հհհ, պատտվի, այո, պատտվի նոր գեր։ Արամ, շատ համեղ էր։ Այո, ինձ էլ դուր եկա։ Դա ես եմ բաննա, որ կարող են բոլորը իրենց տանը պատրաստել, անկամ եթե մենակ են, անկամ եթե երկու հոգով են, անկամ եթե ժամանակ չունեն։ Եվ միջուկի հետ կապված էլ այդպես համանապատակ։ Ամեն ինչ, կանաչեղեն, բանջարեղեն, մսեղեն, իհարկե մսեղեն, հրուշակեղեն։ Իդեպ կարելի է նույն հաջողությամբ քաղցրել ենք արեսն այս նուտելայով, օրինակ, շատ համեղ է։ Այո, այո։ Բանանով նուտելա։ Խտացած կա՞ բանան։ Բանան, այո։ Խտացած կա՞ մեջը չես կա փոստը տեղադրես, կծորանից դուրս։ Դե պարտադիր չէ այդպես շատ անես, կարող ես իրեն այդպես զողլավ։ Սա բանանի վրա։ Կատնաշոր ինչու՞ չէ։ Կատնաշորով։ Դե դա արդեն չէ, ավելորդություն։ Այնպես որ սիրելի հեռուստադիտող, ամենակարևոր բանը դա լավաշ ունենալն է տանը, որի արդյունքում կարող եք ստանալ հրաշալի, այո, եւ քթացակ իհարկե, իսկ եթե անգամ լավաշ չունեք, խմոր դրոշ պետք չի, ահ, դու լավաշ պատրաստել ես, գիտես, դե խմորը յուրաքանչյուր խմոր նույն դրամաբանությունն է պահանջում։ Էլի մեջ կով կանգնեց հեռուստադիտողը։ Թխած հաց, տան թխած հաց, այնքան եմ սիրում հաց։ Համացնում խոլով, ինքան եմ կարոտում ես այդ տալք հացը։ Այս մի օր մամայիս կանցեմ հացեր կտանի, կբերեմ ուտել։ Մաման է կարա թխի, դու Հրազդանից ինչքան բերես, այդքան ես Արարատից կարամ բերեմ, նույն ճանապարհն է։ Դե արի բերենք ուրեմն։ Զուտ սարի է, մի քիչ ասեմ, որ ես սառնելա համո։ Այսպես ասած ծխեցրած երշիկներից ամենաշատը սազում է պեպերոնին, որովհետև մնացած տարբերակները իրանք այնտեղ շուտ չեն հասնում պատրաստել, այսքան արագ ժամանակում նրանք մնում են մի քիչ կիսահուն վիճակում եւ այդքան էլ հավես չէ։ Պեպերոնին շատ շուտ է պատրաստվում, յուղայնությունը մեջից դուրս է գալիս եւ դրա համար անպայման հենց պեպերոնին օգտագործեք։ Իզուր չէ, որ պիցայի մեջ օգտագործվում է ամենաշատը հենց պեպերոնի երշիկը։ Ես մի քանի օր առաջ նմանատիպ բան էի պատրաստել, բայց գիտեք ինչով։ Ինչով, ինչով։ Պյուրե, գազար եւ նրբերշիկ։ Այդպես միջուկի էի սարքել։ Պանիրը կարող ես ձորկել, եթե ցանկանում ես, նոր քերիչով անցկացնել, եթե ցանկանում ես այդ էֆեկտը լինի, բայց պարտադիր չի։ Այսինքն կարտոֆիլը սարքել էի, նրբերշիկը կտրատել էի մանր-մանը, գազարը քերիչով անցկացրել էի, իրեն այդպես էի։ Կարտոֆիլի այդ ջրիկ վիճակը չէր խանգարում։ Պյուրեի չէ, պատիկս էլ միշտ մեզ պյուրեով ու պանրով սարքում, ես շատ էի զուգորոշում։ Պանը պյուրե է դառնում, բայց հանդիպում։ Դեմ չէ ջուր եմ բեմ մի հա, հասկանալի։ Նրբերշիկով կանաչիով շատ համեղ էր, այսպես ու ինքը տավ վիճակում։ Ինչ ալյուտ ասեմ, ուրցը շատ համեղ կլինի ինձ թվում է։ Լսի ուրցով ամեն ինչն է համով։ Չէ, արամ, դու որպես խոհարար, ինչ կասես։ Դու որպես Ես ուրցի հորոխպոր տղային եմ հաճախ օգտագործում, Տիմյանին նույն ինքը, իրանք իհարկե շատ տարբեր են, բայց արտասահմանյան խոհանոցում շատ է Տիմյան օգտագործվում։ Հայաստանի որ բերում են, թարգմանում են, իր վրա գրում են ուրց, բայց ինքը ավելի համեղ է իմ կարծիքով եւ շատ է սազում, ես Տիմյան շատ եմ օգտագործում, բայց ուրց էլ, ուրցով թե ինչու՞ չէ, ուրցով պանիր հաճախ հանդիպել եմ գյուղերից եկած արս հայկական լեռնաշխարում ծնված մեծացած հայկական դաշտերակություն ստացած ուրցի հորոխոր տղան խոր ինչ խորն, որը արցախը է դեպ։ Ես տեղյակ չեմ այդ բան, այդ ուրցի տեսակից դրա նախապես։ Այդ ինքն է ուրցի օրոխորտը, թե չէ դրել ես արտերկրից բերել ես կապում ես մեր։ Լավ, դա դրսի բարեկամներն են։ Տնական հայու գենը պահած ուրցին։ Է, ի՞նչ բան։ Ուրց հայկական։ Իրականում ինքան շատ եմ սիրում ուրցի ու նանայի համբույրը, համբույրը։ Շատ բահոտը։ Իսկ եղել ես հեչ։ Այսինքն դու եղած կլինես Արարատի մարզում։ Ամանչում ես։ Այ ջանի, կստակ կարի տամ։ Մարեմ փորձել ես երբևէ։ Այո։ Եվ Արարատի մարզում կա ուրց կա։ Ուրց, այո։ Եվ բանը բաստուրմա կոչվածը, հա, այդ բանը, երբ որ համ մսի է։ Խորովածի մասին է խոսքը։ Այո։
Ես խորոված մսի բաստուրմա անում եմ։ Խորոված բաստուրմա։ Ես ճիշտ ասած խելագարվում եմ ցիտրոն խոտ օգտագործել։ Ցիտրոն, ցիտրոն։ Ուրց ցիտրոններն ամ ռեհանն է, բայց իմ համար ցիտրոնը դա ավելի շատ իսկ վրացիների սիրած։ Ես ասեմ, որ տոլման նանայով ֆանտաստիկա։ Նանայով տոլման ճիշտ ես փորձել եմ։ Էդ էլ եմ կերել։ Արժանիկս տակ-տակ։ Տակ-տակ, զուտ լեզուտ չայրես։ Որտեղ պանիրը տենց հատկություն ունի, երբ որ ինքը շատ տաք է, ինքը ծորում է։ Արարատի մարդում չգիտեմ որ գյուղն է։ Այս ընդ քիչ ձեթոթեղ է, բայց պատրաստվում է գյուղին։ Ու եթե անգամ կանգնում ես այդ մայրուղու վրա, նու եթե Լավաշն է բրծավ, հիմա ոչինչ, մենք անձերոցիկի մեջ կփաթաթենք։ Ուր է այնքան շատ է։ Ինչ? Ուր։ Հաշ, դեռ եթե պետք է ժամանակ ձգենք, ես երշիկը փաթաթեմ անձերոցիկի մեջ, եթե ժայթ։ Ինձ Իդական Արարատի այդ մայրուղու մայրուղը որ անցնում ես, այնտեղի դաշտերը գժություն են, մեկ տեսնում ես խաղող, մեկ տեսնում ես գույները, շոկ է։ Իսկ հեսա գալիս է։ Մենք ասում, չգիտեմ, դրա ինչ են ասում, ղամիշը։ Բաննա, ղամիշն է էլի։ Բայց տեսել ես ինչ գեղեցիկ, մենք դա մեր հյուրասենյակներ, դե հիմա յուրաքանչյուր դիզայներսկի աշխատա։ Եվ ֆոտոստուդիաներում են շատ հաճախ օգտագործում ղամիշ ասվածը։ Էլի ֆոտո դե ճահիճներից է, գիտես։ Ճահիճներից է, որ դա ճիշտությամբ է կամ արևածաղիկը։ Այս ժամանակին, եթե ճիշտ սեզոնին անցնում ես, գժությունը արդեն արևածաղիկ ես տեսել եմ նոյեմբերյանում, շատ գեղեցիկ դաշտ։ Արարատի մայրը։ Եկեք դեկի ծերունի։ Լիքը։ Էն որ ցենց լիքը արևածաղիկներն են, դեղին դաշտ։ Դեղին ֆոնա մեծ։ Ես չեմ տեսել Արարատի մայրը։ Բա ուրեմն ժամանակ այդ սեզոնին չես եղել։ Դե հա։ Բա Մենք մի ժամ դուրս ճողում, երեքվա արևածաղիկ ստեղ գեղեցիկ։ Երեքվա, երեք արևածաղիկ է։ Ֆոտոգրաֆները հիմնականում Երևանից, դա ավելի մոտ է Արարատի, չէ՞, որտեղ քաղաքը չկտրեն։ Այսօրվա հերազդանիկով բոլորն ղամիշների դեպքում էլ, բանի դեպքում էլ արևածաղիկ Արարատի մայրուղում են նկարվում։ Հա։ Լիքը, լիքը չես պատկերացի, այսինքն, այն որ նայում ես դեղին ֆոն ա ուղղակի։ Շատ գեղեցիկ, հետո աշնան կողմերը ինքը գույնը մի տեսակ ուրիշ գույն ա դառնում։ Բայց հիմա գարնանը Սիրանենիները երբ որ ծաղկում են, նույնը դեղցին է, վարդագույն ա, չէ՞։ Հա։ Խորացել։ Գժություն։ Դու այդ պատերպի եփշի։ Ես մենք բնություն ենք սիրում, ճիշտ հասկացա։ Հա, ես շատ եմ սիրում բնություն։ Կարծում եմ այսօրվա բաղադրատոմսից բոլորը գող կնեմ, որտեվ ինքան շատ է։ Տեսեք, տեսեք ոնց է ծորում։ Ինձ ցույց չտվեցինք, բայց նայեք, այս է ճիշտը հենց։ Որ ինքը ասես պիցայի նման ծոր է։ Կարծում եմ այսօրվա բաղադրատոմսից բոլորը շատ գող կնեն ամենա։ Մանավանդ մեր ամբողջ աշխատակազմը, քանզի շատ է եղել եւ բոլորին հենց կհասնի, այսքան կերանք, բայց հենա մնացել է։ Ի դեպ ասեմ, որ ես նույնիսկ երբ որ սենց ուտում էի, դրանք շատ էի սիրում բարակ կտրել վարունգը եւ վրան դնել տենց ուտել մի փոքր թարմություն հաղորդելու համար։ Արա, մեր հեռուստադիտողը քեզ առաջարկում է, որպեսի պատրաստես նարինջով բրինց, չգիտեմ դա ինչ ուտեստ է։ Եվ ինձ հարցում են Արարատում սիբեխա աճել է թե ոչ։ Այո, Արարատում այլևս բանջարեղենների տեղ ա տարապ։ Սինդրիկի սեզոնը երբ է, ես այնքան եմ սիրում, թե դու դա սինդրիկ սարսափ։ Արդեն։ Ինձ կբերեք։ Ժենգյալով հաց կարող եք պատրաստել, հարցին պատասխանեմ, որ ոչ, որովհետև ժենգյալով հաց պատրաստելու համար բավականին երկար ժամանակ է հարկավոր եւ ճիշտ տարածք, որովհետեւ այն կոնկրետ վառարանի կամ գազօջախի վրա է արվում, այսպես մեծ երկաթյա թիթեղյա, մի խոսքով գիտենք էլի, հնարավոր չէ։ Եվ այո, բոլոր եւ այլ չասեմ, որ այնտեղ մոտավորապես 60 տեսակի կանաչեղեն է օգտագործվում, որից ասենք, չգիտեմ, 30-ը հազիվ է ստեղ մեր տարածքում աճի թե չէ։ Եթե 11։ Ես այն օրը կերել եմ իսկական։ Իսկական ժենգյալով։ Ես միշտ ուզեցել եմ այնտեղ փորձեմ։ Ինչևէ, սիրելիներս, ինչ ասեմ, կարծում եմ քիչ-քիչ կարելի է արդեն ստեցություն մաղթել ձեզ, աճի ինչ եմ ասում, ստեցություն մաղթել, պարզապես ասել ձեզ ստեցություն, ուրախ եի, որ այսօր եմ ես հետ եք։ Ինչո՞ւս մաղթես ֆրանսիական ինչ որ յուրահատուկ ուտես, թայլանդական կծուածաներ եւ պարզապես հայկական շատ սովորական տանը պատրաստող նախուտես։ Դրա համար ասում եմ, մի զամացեք, մեր մոտ շատ տարբեր բաներ կտեսնեք, կարևորը եղեք առողջ, սնվեք համեղ, ամեն օր նույն ժամին միացեք մեզ, նայեք Նուր TV խոհանոցը եւ ընդհանրապես Նուր TV ալիքը, եւ կարծում եմ շատ ու շատ հետաքրքիր դեր եթերներ են ձեզ սպասում։ Ես սիրով ձեզ ասում եմ ստեցություն, մաղթում եմ լավ ուրախ արևային աշխատանքային օր, իսկ ես հեռանամ, որպեսզի կարողանան հյուրասիրվել մեր անձնակազմի մնացած մարդիկ։ Լավ եղեք, ստեցություն։ Դե, ի դեպ սիրելի հեռուստադիտողին հիշեցնեմ, որ ուղիղ եթերը YouTube-ում եւ Facebook-ում հավաքված է։ Այնպես որ միացրեք ձեր հեռուստացույցը եւ մեզ արդեն մեծ էկրաններով հետեւեք։ Մենք հիմա ընդհատվում ենք ընդհատմամբ, որից հետո անպայման վերադառնալու ենք, գովազդ դիտենք եւ վերադառնանք, որովհետեւ մենք դեռ շատ անելիք ունենք եւ հետո լվացվել ամեն դեպքում պետք է։
Այս հրաշկը պարզապես բնության պարզ երևույթ է և կոչվում է ծիածա։ Մանկական, անիմացիոն, կրթական մուլտֆիլմեր, որոնք ձեր երեխաներին կսովորեցնեն քաղաքավարության և երթևեկության կանոններ, սիրել և հոգ տանել բնությանը, կբարձրացնեն պատմության իմացության, գիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակը, հայալեզու երաժշտական մուլտֆիլմեր հատուկ ձեր երեխաների համար և ոչ միայն։ Անիմացիոն ֆիլմերը ստեղծվել են հասարակության իրազեկության բարձրացում անիմացիոն ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն իրականացվել է Հայ Միասնության Խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության կողմից Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Եզերքը անհատակ է, մոգական, կախարդական, որքան շատ էլ իմանանք մենք, գաղտնիքներ դեռ միշտ էլ կան։ Արևային ընտանիք, մարտի 17-ից դիտեք բոլոր կինոթատրոններում։ Այցելեք Օրյունի 3 հասցեում Դուջիի Հայաստանյան ներկայացության խանութ սրահը և անպայման կգտնեք ձեր պահանջներին բավարարող ձեր բջջային հեռախոսը։ Որքանով ենք տեղեկացված մեր իրավունքներից եւ որքանով են դրանք պաշտպանված։ Կիմանանք այս կիրակի Սպարողի իրավունքը հաղորդաժամին։ Սպարողի իրավունքը դիտեք կիրակի ժամը 14-ին։ Վարսվորդն ընդդեմ Սառնովի, Օփենհայմերն ընդդեմ Հայզենբերգի, ՀԱՄՆ-ն ընդդեմ ԽՍՀՄ-ի, Ջոբսն ընդդեմ Գեյթսի։ Հանճարները ամեն շաբաթ և կիրակի ժամը 23-ին Նուրի եթերում։ Առաջ դեպի անցյալ հաղորդաշարի այսօրվա հերոսը Արամ Մանուկյան անհատն ու քաղաքական գործիչն է։ Դիտեք չորեքշաբթի ժամը 22-ին։ Առաջ դեպի անցյալ, դիտեք մեր եթերում։ Որքանով ենք տեղեկացված մեր իրավունքներից և որքանով են դրանք պաշտպանված։ Կիմանանք այս կիրակի Սպարողի իրավունքը հաղորդաժամին։ Սպարողի իրավունքը դիտեք կիրակի ժամը 14-ին։ Ա, անկույս։